Փարկաստուն այսօրվա համար իրらっしゃլի ներկայության համար։ Մինչ խոսքից անցնելը ուզում եմի փոքր պատմությունով գિસ્վեմ, որից հետո կանցնենք մեր ընթանուր թեմային։ Մի մարդ որոշեց լեռն բարձրանալ։ Ճանապարհը դժվար էր ու վտանգավոր, եւ նա սայթակեց ունկավ ժայռից։ Անկման ողին նա կարողացավ բռնել մի թելից, որը կախված էր ժայռից։ Դեն եսնելը որ չի կարողանում բարձրանալ կամիչնել, նա սկսեց աղոթել, խնդրելով Աստծուն օգնության համար։ Անսպասելիորեն մի ձայն լսվեց երկնքից, «Թողթելը»։ Մարթը մի պար լուր մնաց։ Դա տարօրինակ ու վախեցնող առաջարկ էր ինքն համար։ «Նա չգիտեր ինչ կլինի, եթե ողնի թելը»։ Ոստին ակրկին աղոթեց Աստուն։ «Աստվամ, օգնիր ինձ»։ Ձայնը կրկին լսվեց, «Թողթելը»։ Մարթը չէր համարձակվում վստահել Աստծուն ուրաժարվեց միակ բանից որը նրան պահում էր ջերից կախված։ Եվ մի քանի ժամյանց մարդիկ նրան գտան մահացած հողից ընդամենը 1 մետր բարձության վրա։ Դա քրկիր պատմություն էր, չե՞։ Մեր կյանքում էլա երբեմն այսպես լինում, երբեմն Աստված մեզ տալիս է հանգներ, ճանապարհն է ցույց տալիս բայց այն մեզ թվում է շատ ժամանակ անհասկանալի ու մեր հասկացողության առթրամաբան բայց նրան վստահելը հենց դա է վստահել նույնիսկ եթե լուծումը չենք տեսնում որտեղ ամեն բան աստված վերահսկում է եւ քարոզիս վերնագիրը այսպես եմ դրել վստահիր աստծո ամեն ինչ ունի նպատակ եւ տեղ ունի աստծո ծրագրում Մեր կյանքում տեղի ունեցող ամեն դժվարություն, փորձառություն, ուրախություն, ունիր իմաստը եւ դերակատարությունը աստծո ծրագրում։ Աստված ամեն բան գիտիմ, մեր ծնվելուց սկսած մինչե մեր մահվան վերջին օրը եւ ամեն բան աստված վերահսկում է։ Եվ քարոզես կարոցենեմ 3 կետերի վրա եւ առաջի կետը այս էր՝ Աստծո նախախնամությունը։ Աստված ամեն բան վերահսկում է, ամեն։ Աստված ամեն բան գիտի մեր մասին։ Մեր գիտի ներքան ու ապագան։ Մեր ընթացքը նույնիսկ Սաղմոսերկուն ասում, երբոր մենք դեռ չենք ծնվել, Աստված արդեն մեր մասին հոգացել էր։ Գուսեմ միասին ընթերցենք Մատթեոս 10-ի 29-ից 31-րդ համարները։ Երկու ճնճղուկ մեկը լুমայով չեն վաճառվում։ Բայց նանցից ոչ մեկն առանց թե հոր գիտության գետնի չի ընկնում։ Ձեր գլխի ամեն մի մազն էլ հաշված է։ Արդ մի վախեցեք, դուք բազում ճնճղուկներից ավելին եք։ Աստված ասում է, որ նույնիսկ ճնճղուկի կյանքն ա ինքը հոգացել։ Իրա ներկայան ու ապագան, առավել եւս մեր կյանքը։ Աստված մեր համար շատ ժամանակ է հոգտանում։ Նա հոգե տանում քեզ համար ամեն օր։ Նա հոգե տարել քեզ համար, որ դու եկել ես այս վայրը դա հոգատարությունը գործում է մեր կյանքում ամեն ժամանակ անգամ այն պահերին երբ մենք չենք տեսնում կամ չենք էլ գիտակցում եւ մտածում ենք որ դա այդպես էր պետք է լինի առավոտյան արթնանում ենք գնում ենք գործի գալիս ենք մտածում ենք որ ինչ արտառոց բան եղավ որ այդպես էլ պիտի լիներ գնացինք ու եկանք բայց աստված շատ շատ փորձանքներից մեզ պահում է որ այսօր կանք ու ապրում ենք դա աստծո մեծագույն շնորհքն ու պահպանությունն է մեր կյանքի համար Գուսամիասին ընթերցենք Նայվ Հակոբոս 4-ի 13-ից 15-րդ համարները։ Ուրեմն դուք, որ ասում եք այսօր կամ վաղն այսինչ քաղաքը կգնանք, ու այնտեղ մի տարի կմնանք, հավերժ ուր կանայինք ու դรามք շահենք։ Դու որ վաղվա օրը չգիտես, ի՞նչ է ձեր կյանքը։ Մի գոլորշի է, որ մի կարճ ժամանակ երևում է, իսկ հետո անհետում, անհետանում է։ Փոխարենը պետք է ասեիք, եթե Տերը կամենա, որ ապրենք, այս կամ այն բանը կանենք։ Այո, Տերը եթե կամենա, որ լինենք, այս կամ այն բանը կանենք։ Շատ հաճախ մտածում ենք մեր աշխատանքից, որ Մեր աշխատանքի ուժն ա մեր բլակներն ա որ կարողան են ենք հաջողության հասնել, բայց եթե Աստված վերցնի այต้ ուժը, վերցնի մեր կյանքը, մենք ուղակի չենք կարող ոչ մի բան անենք։ Նախան գնամությունը ընդհատում է, որ Աստված ունի հատուկ ծրագիր յուրաքանչյուրիս համար, ամեն։ Եվ այդ ծրագիրը նախատեսում է, որ կյանքում յուրաքանչյուր փորձություն, դժվարություն ունեն իրենց նշանակությունը եւ նպատակը մեր կյանքի համար։ Եմ յամասին կուզամ ընթերցենք նաև Եփեսացիներ 1:11-ը։ Նրանով մենք երժարանքություն ստացանք՝ հիտելով նրա նախաստանած ծրագրին, որ ամեն բան հաջողեցնում է իր կամքի խորրդի համաձայն։ Մեր կյանքում ինչ լինումը դա պատահական չի, ամեն բան Աստված վերահսկում է։ Նա նախախնամությունը գործում է մեր կյանքում։ Եվ երկրորդ կետը, որ առանձնացրել եմ, կյանքի դժվարությունները եւ փորձությունները, որը նույնպես պատահական չի մեր կյանքում որ լինում են։ Դժվարությունները նույնպես պատահական չեն, պարզապես միջոց են աստուն մտնելու եւ նրան ճանոჩելու համար։ Հակոբոս 1:2-ից 4-ում այսպես է ասվում. <li>Արժեք ուրախություն համարեք եղբայրներ, Երբ տարատեսակ փորձանկերի մեջ ընկնայք, իմանալով որ ձեր հավատի փորձությունը համբերություն է առաջացնում, իսկ համբերությունը թող լիովին горծուն լինի, որպեսի կատարյալ ու լիարժեք լինեք եւ ոչ մի բանի պակասություն չունենաք։ Խոսքը ասում է, որ ուրախություն համարեք, երբ որ փորձությունների ու դժվարությունների մեջ եք անլինում, որտեղ դրանք Ձեր մեջ համբերություն են սերմանում եւ ի վերջո ասումա որ ոչ մի բանի պակասություն չեք ունենա եւ լիարժեք կլինեք եթե համբերեք եթե համբերեք փորձությունները որով անցնում եք գուզան մենք ցերցենք նաեւ առաջի պետրոս 5-ի 10-ը Եվ ամեն շնորի Աստվածը, որ ձեզ քրիսուս Քրիստոսով դեպի հավիտենական փառքը կանչեց, ձեր փոքրինչ ճարչարվելուց հետո կվերականգնի, կամրացնի, կզորացնի, հաստատահիմն կդարձնի։ Այստեղ տեսնում ենք, որ փորձությունը մեզ զորացնում է, հաստատահիմն դարձնում, ամրացնում։ Նույնիսկ Աստված թույլ է տալի մեր կյանքում փորձություններ, որ փորձությունների միջով երբոր հաղթահարած անցնում ես, զորանում ես։ Փորձես ձեր ելում, որը քեզ զորացնում ամբողջ կյանքի համար։ Նաև կուզեմ ընթերցենք առաջի Պետրոս 1-ի 6-ից 7-րդ համարները, որ ասում է նրանով կուրախանանք, թե հիմա պետք է որ տարատեսակ փորձություններից փոքրինչ դրդմաց լինենք, որպեսզի ձեր հավատի փորձառությունը ավելի արժեքավոր լինի, քան կորստян յենթակա vospin, որ կրակով է փորձվում։ Ձեր բերի գովք, պատիվ ու փառք Հիսուս Քրիստոսի հայտնության ժամանակ փորձություն, որից հետո Աստված խոստանում է, որ ձեր կբերեք ցովք, պատիվ ու փառք Հիսուսի հայտնության ժամանակ։ Երբ որ դժվարությունների փորձությունների մասին ենք խոսում, հիշում ենք մի անգամից Աստվածաշնչից մի մարդու, որը հաղթահարեց այդ դժվարությունները, տարապանքներն ու փորձությունները եւ փառքով դուրս եկավ։ Եվ այդ մարդը Հովներ։ Հովի կյանքը շատ խորիմաստ կյանք է, որը ցույց է տալիս Այդ գերկից շատ բաներ վերցնել մեր կյանքի համար, երբ որ մենք եր փորձության մեջ ենք լինում։ Եվ փորձության դժվարության մեջ լինողի համար մի քանի կետեր եմ առանձնացրել հոբի կյանքից։ Հավատքի պահպանումը առանցինը։ Հոբը մնում է աստծուն հավատարիմ, ինչքան էլ փորձություն է լինում, կորցնում է ամբողջ ունեցածը, կորցնում է ամբողջ ընտանիքը, բայց մի չի վերջ հավատարիմ է լինում աստծուն։ Եվ հոբի 13-ի 15-ի ամսում է, եթե նային սպանի էլ Ինենեմ հոսալու։ Սպի ինչպեսի մեծroscher, որ վստահությունը Աստծո վրա հա էր դրված։ Եվ երկրորդ կետը որ առանձնացրել եմ Հովիկյանքից, որ սովորում ենք Հովի 23-ի 10-ում է գրված, որ նա գիտիմ ճանապար, երբ ինձ փորցի, ես vosk-ը նման դուրս կգա։ Գիտակցում որ երբեմն դժվարությունները մասն են կազմում Աստծո ճراգը, եւ դրանք նպատակով են, որ դուրս գաս vosk-ի դարձած։ Աստված ուզում է որ մեր կյանքում էլ Верչը լավ լինի, voski dartshas durs gank, երբ որ մեր կյանքում դժվարություններ է լինի։ Ես հավատում եմ, որ բոլորի կյանքում է լինում են խնդիրներ, բոլորի կյանքում է լինում են դժվարություններ, կորուստներ, բայց Աստված ցույց տում է զորացնի, որ դրա միջով դուրս կանք, ինչպես հոբը, եւ հաղթական դուրս կանք, որպես մի voski dartsats։ Եվ երրորդ կետը հոբի 1-ի 21-ում է գրված որը ասում է մեր կեմ դուրս եկելի մոր արգանդից մեր կը վերադառնամ այնտեղ Տերը տվեց Տերնը վերցրեց որքնիա լինի նրա անունը Հնազանդություն եւ վստահություն աստծո նկատմամբ Աստված է տվել, թե Աստված էլ կարողարարի։ Մեր կյանքը Աստված է տվել։ Մենք մեր կյանքի վրա ինչ որ բան չեն կարող ավելացնենք։ Մենք չեն կարող մեզ առողջացնենք կամ կյանքի օրեր ավելացնենք։ Աստված է տվել։ Աստված էլ կարող է կարարել։ Միայն թե նրանք վստահենք։ Վստահենք Աստծուն։ Որտեւ Ռոմացի 8:28-ում ասվում է, որ ամեն բան Աստված բարին ղորցակից է անում։ Բայց այն մարդու համար, ով սիրում է նրան, ով վստահում է նրան։ Եվ 4-րդ կետը որ առասնացրել եմ հոբը քնարկում էր Աստծո հետ։ Նա խոսում էր Աստծո հետ իր ցավերից։ Հոբի պատմությունը ինձ ցույց է տալիս, որ դժվարությունները զարգացնում են մեր հավատը եւ օտեցնում են մեզ Աստծուն եւ べるում խորը գիտակցություն Աստծո սիրո եւ հոգատարության մասին։ Եվ այս համ խոսքերը կհաստատի այն խոսքը Հոբի 42-ի 5-ում, որ գրված է, որ հոբը ասում Աստծուն, որ քո մասին լսել եի, հիմա տեսնում եմ քեզ։ Եթե ոսում ենք Աստծո մասին ոչ միայն լսող լինենք, այլև տեսնող լինենք, իր հետ հարաբերություն ունենանք, պիտի մենք էլ հաղթանակած դուրս գանք այն փորձություններից, այն դժվարություններից, որ մեր կյանքում պատահում են։ Եվ երրորդ կետը հիմնական կետերից մեկը, որ առանձնացրել եմ, հիշում ենք Քարոսը, որ վստահիր Աստծուն, եւ Աստված ամեն բան վերահսկում է։ Երրորդ կետը այսպես է՝ մեր ընտրությունը եւ պատասխանատվությունը։ Աստված տվել է մեզ ազատ կամք որը մեզ նախանձություն է տալիս ընտրելու։ Մեր ճանապարհները, մեր կյանքը, մեր որոշումներ կայացնելու համար Աստված չի բռնանում։ Մեզ տվել է ազատ կամք։ Սակայն Աստծո խնամքն ու նրա ճրագիրը մեր կյանքի համար շարնակվում է։ Չի նշանակում, որ Աստված թողել է ինքնահոսի, որ ոնց uzենք ապրենք, ինչ ուզենք անենք, մի օր էլ Աստծո առաջ կանգնենք։ Չէ, Աստված ամեն բան վերահսկում է մեր կյանքում։ Աստված տվել է մեզ ազատություն, որովպեսի կարողանանք ընտրել թե ինչպես ենք ապրելու, ինչը նշանակում է, որ մենք պատասխանատվություն ունենք։ Մեր ընտրությունների համար պատասխանատվություն են կրում։ Չնայած մեր ազատ կամքին Աստված նաև ունի ընդհանուր ծրագիր, որը ներառում է մեր կյանքը, ամեն։ Մենք Աստծո ծրագրի մի մասն ենք, ասում։ Մենք բաժին ունենք Աստծո ծրագրին։ Եթե որ այստեղ են գտնվում Աստծո տան մեջ են գտնվում, դա պատահական չի, որ դու այսօրը առաջին անգամ ես թեկոս եկել այստեղ, դա պատահական չի։ Աստված ամեն բան հասհամանել էր։ Մեր սխալ ծրագրերը Աստված նաև կարող է գործակից դարձնել բարին։ Ոնց որ Հռոմիացի 8:28-ն է վկայում։ Այսպես մի օրինակ, նաև ուզում եմ բերել Հովսեփի օրինակը։ Հիշում ենք Հովսեփը, երբ որ Աստուծո տեսիլք ուներ, որ ինքը մեծալինելու, առաջնորդալինելու իր ախպերները երբ որ նախանձեցին և ուզում էին սպանեին։ Հիշում ենք պատմությունը։ Նրանք ուզում էին վատություն անեն իրենց աղբորը, բայց տեսնում են, որ վերջում վատությունը դարձավ եւ աստված փոխեց լավության եւ ծննդոց 52-ում ասված ասում. Դուք մտածեցիք ինձ վնասելու մասին, Հովսեփն ասում իր եղբայրներին, սակայն աստված մտածեց այն, որเปզի լավ լինի ինձ համար։ Գուսեմ միասին ընթերցենք առակած 19:21-ում, որ ասում ա. Մարդու գլխում շատ ծրագրեր կան, շատ նպատակներ կան, բայց ծիրոջ խորուրդը պիտի հաստատվի մեր կյանքում։ Ամեն։ Փարք ծիրոջը։ Այս երեք կետերի մասին էր Աստված դրել մեջ խոսալու, որ Աստված ամեն բան վերահսկում է, Աստված ամեն բան գիտի, որ մեր դժվարությունները, մեր փորձությունները դրանք պատահական չեն։ Աստված նաև վերահսկում է մեր ընտրությունները։ վստահիր Աստծո ծրագրին, նույնիսկ այն, եթե դժվար են բռնելը։ նա միշտ աշխատում է մեր բարօրության համար։ Ամեն։ Նույնիսկ երբ մենք չենք հասկանում կատարվצי իմաստը։ Երեմիա Տա 29:11-ում գրված է, որովհետեւ ես գիտեմ այն խորությունները, որ խորում եմ ձեր մասին, ասում է Տերը, եւ դրանք բարօրության խորություններ են, ոչ թե չարիքի, որเปծից ձեզ տամ ապագան եւ հույսը։ Փարտ ጢրոջ այս հրաշալի խորհուրդների համար, այս խոսքերի համար, որ ամեն բան վերահսկում է Աստված, ինչ որ լինում է քո կյանքում հişի, որ Աստված քո կողքին է եւ Աստված ամեն բան գիտի քո մասին եւ վերահսկում է քո կյանքը։ Եկեք աղունենք ጢրոջ ներկայության մեջ։ Դեռ շնորհակալություն ենք հայտնում քեզ Տեր իմ Օծվաջան։ Շնորհակալություն այս հրաշալի խոսքերի համար, Տեր, որ դու ամեն ժամանակ մեր կողքին լինելով տեր։ Մեր սերահսկում է Տեր իմ Օծվաջան։ Դու ինչպես ստեղծեցիր մեզ, Տեր, այնպես էլ գիտես մեր ներքան ու ապագանտը իմ Օծվաջան։ Դու ամեն բան գիտես մեր մասին, Տեր, և դրա համար մենք քեզ անիչ շնորհակալ ենք Տեր, որ դու ամեն բան տեր, թեկուզ մեր սխալ ընտրությունները տեր, բայց դու կարող ես փոխել դրանք բարին գործակից դարձնելով տեր ագรี մեջ բաժին ունենք Տեր եւ դ այդ ծրագիրը կատարողներն են Տեր Իմ Աստված ջան։ Շնորհակալ ենք Տեր, որ մեր հագիստը պահված է քո ձեռքերի մեջ Տեր։ Շնորհակալ ենք մեր հայր Աստված, որ դու վերահսկում ես մեր կյանքը Տեր Իմ Աստված ջան, որ մենք քեզպես հայր ունենք Տեր եւ շնորհակալ ենք Տեր Իմ Աստված ջան, որ դու մեր կողքին ես ամեն ժամանակ, ամեն իրավիճակի մեջ Տեր, թե փորձության, թե դժվարության, թե կորստի ժամանակ Տեր, դու մեզ չես թողնում Տեր Իմ Աստված ջան, որտեղ քո խոսքն է Դեռ հսկում ես մեր մա սոֆտแวร์ը իմ օստվաժան։ Քեստինի փառքը տեր, քեստինի օրդնությունը տեր իմ օստվաժան։ Լինես մեծ արվացայր Հիսուս Քրիստոսի անունով։ Ամեն։